Ժողովուրդ ջան, սենց հանգիստ բան, ես երևի չէի տեսել։ Նենց հավես, թապեցի մեջը, էլ չեմ մտածում, վայ, վույ, հիմա սենց, հիմա ես կարտոֆիլը մաքրեմ, ես չէի տեսել, որ ժամը քանիսն է, որովհետև ձեր ժամը, մի անգամից հենց տեղը կմաքրեմ, ժողովուրդ։ Սենց է կարող եմ անել, տեսնում եք, ո, այս կարտոֆիլը փչացել է։ Ես մեկ ինչ հարմար է, ասում եմ գրանցվեք անայդի ալիքին, որոշել էի չնկարահանել, բայց արի ուտես, որ որոշումս փոխեցի, ճիշտ ասած որոշեցի ողքորով անել, բայց քանի որ ջանին քեզի ուրբանին, բայց քանի որ ունեմ IT բանիր, զգուշությամբ կտրեմ, ձեր սավասնեմ, հիմա ես այս հացերը մի քիչ կչորացնեմ, և IT բանիր կանեմ, բայց մտածում եմ ոնց անեմ, լավ իմացա, այլո, սա չորացնենք մի հատ, 4 հատը հերիք, ամեն մեկիս 2 հատ, չնայդ չգիտեմ, Սերժը կսիրի թե չէ, ճիշտ ասած այնպես լավ ապուր կպատրաստեի, բայց արդեն ուշ եմ, գնացի իմ սառնարանով և ինչ տեսնեմ ես ընկույց չունեմ, պոպոկիկ ու меня нету պոպոկիկ, և գնացի Սաթիկ ծոցյայի տուն, Սաթիկ ծոցյան տանը չի, գնացելա քայլելու, և շատ ճիշտ արել, սա իմ տղայի նամակն է, ինչ գործ ունի այստեղ, աղցանը, երեխեք ես զիբիլի ամենին համար, աղբի ամենին, այնքան եմ ուրախացել, սա այսպես, հանկարծ չմտացեք, թե սա ռեկլամ է, սիրելիներս, սա ռեկլամ չի, սա ուղղակի ձեր համար եմ անում, գիտեմ, որ շատերը կտեսնենք, ուրախանանք, ասեն, բա այս ինչ լավ բան է, Անայի ջան, մենք էլ կգրենք, շատերը կան, որ կգրեն, չեմ նայել դեռ, կգրեն, որ 2 հոգուտ է սա, վայ Անայիդ, ես գիտեի սա սրա տեղը, գիտեք, ես են մեզ չամիշներից ունեմ, երևի մեկ ինչ հրսնեմ դրան, ես կաբաչկայով ունեմ, երևի վաղը մեր կաբաչկայով պոտտեքներ անեմ, Ֆրանսիայում ասում են պախսու, լավն է, Համերա, իրեն մի քիչ է խմբերի, այս խմբերին երեխեք, այնց կարմիր սոքն է, որ խմում ենք, շատ լավ է պոչկաների համար, սա թութու է, թութու լավակ ունի, սա է ասպես, հիմա, պանիրը, այ էսենց այցի պանիրը, կտրատեմ, վերջի ռոպեին կդնեմ են ամանի մեջ, Սոքսատեն ելիկա, բացի վրա, կամ երևի կվարեմ են տակ բանով, Пожалуйста, мои дорогие, ընկույզը, քանի որ ես ավելի շատ եմ օգտագործում, քան մայրիկը, և ձեր Անայիդը մի հատ անկարգություն արեց, ինչ անկարգություն կարող եք ասել, անկարգություն չեմ կարող ասել, բայց ձերքիցս վեր թրավ, և ամբողջը թափվեց մեջը։ Եթե հետևից չմաքրես, հետո արդեն Վարա, ամենսը միս եմ մորացել հանել,
թվում է մեկ միսը հերիք է մեզ, կներեք չկոտի համար ժողովուրդ ջան, մի հատ սա դնեմ սարը, անմիջապես հետ գա, սա մեզ երկուսից հերիք է, լավ կտոր է շատ, շուտ պիտի արած լինեի, մորացել եմ, ոչինչ, հեսա շատ շուտ հետ կգա, ամեն ինչը ամենի ձերից որ հրնում է, դրա համար մորանում է պիտի դանդաղ, անայդ, ամեն ինչը արա հանգիստ, դանդաղ, այդ դանդաղ բարը անայդի բարարանում չկա գրած։ Սա այսպես։ Հիմա նայեք, ժողովուրդ, այս ամեն ինչը ես այս սենց վերցնում եմ, տոպրակը և վերջ գնում է ուղղակի մի անգամից, ախ, տեսնում եք ժողովուրդ ջան, տեսնում եք, ասեք Անահիտ ջան, ոնց չենք տեսնում, տեսնում ենք եներ ոնց ենք տեսնում, վալա, Дело мастера боится мастера. Հիմա քանի որ տակն է այդ իմ ցելոֆանը, հանում և այն դնում ինչ։ Հացը, չորացած հացերը, տեսնում եք այս ինձ, դնում եք վրա, այսպես, այծի պանիրը, և ամենակարևորը այծի պանիրում վերջում մեղր եմ անում և կրակով այրում։ Այսպես, գնացինք, սա դրվում է այստեղ, սա դրվում է այստեղ և ամենակարևորը կարտոֆիլը եփվում է, միսը վերջին րոպեին, սա մի հատ պետք է ես կարդամ, սա ինձ թվում է կգնա կատուներին, սա իր տեղը, բերեմ մի հատ մեքենան է դատարկեմ ավելացնեմ և անցնեմ իմ մյուս գործերին սիրելիներս հանգիստ առանց տանջվելու։ Ça où le carte d'identité, mais il était comme moi, il faut qu'on fasse le carte d'identité. Ah, il en a pas? Ah non, elle est périmée. Mais ça, c'est aussi, ça se fait sur Internet, tu sais ça? Ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ ձեզ, որ երբ որ դուք միս եք տաբակում, միսը ընդհանրապես ֆրանսիացի խոհարարներն են ասել, նախ տավարի միսը, հորթի միսը, բացի խոզից, եթե չեմ սխալվում, աղ չանեք հանկարծ, որովհետև ինքը կրկվում է։ Ուրեմն լցնում եք մի քիչ զետ, մի քիչ կարագ, սենց շատ է թվում, բայց չէ։ Քանի շատ չեմ անում, քիչ եմ անում, вообще այսօրս որ անում էր, այնքան շատ էր յուղն ու կարագը լցնում։ Մամի էլ faisait vachement l'huile quand elle faisait la viande։ Բայց այդքան շատ կարագ էր անում, բայց մի հատ, պուճու, կարագ չէ, ձետ։ Մեկ ասում է, մամի հերիք այդքան շատ ձետ անես, կաթում է վրայից։ Ինձ ասում է, դուք հասկանում եք, դուք ով եք հետս խոսում, vous comprenez, Անի, ինչքան յուղոտ եղավ, այնքան համով է։ Լավն է, պուճուրի, եթե ցանկանաք, մի օր ես նկարները կգցեմ կեսուց կեսարիս։ Եթե ցանկանաք տեսնել։ Ձեն հանեք։ Tu t'imagines, je ne peux pas m'asseoir. Faut que je reste debout. Dès que je suis assis, ça me fait mal. Mais je vais aller marcher aussi. Et sur les élèves, je vais me faire je Ակտեմ նատալենիկս ու գնամ քայլեմ, մի ուսերի ցավներ կոպտի։ Եվ այս է անընդհատ աղոզեր ենք անում, այսինքն ջրջնում ենք, էլի։ Հիմա ինչ է անում վերանայիդը չկան, վրան անում է պղտեղ, և աղը լցնելու են վերջում։ Լավ թողնում եմ կարմերի մի կողմը,
լավ կարմերի, տշկժալով կարմերի։ Վերջում լցնելուց, ամանի մեջ դնելուց առաջ աղ եմ անում։ Այս մի կողը շատ չեմ թողնում, որ գալիքի, բանանի, տապատվի։ Վարա, տեսակ մի քանի րոպե եւ վերջում այսենց լցնում եմ վերանձեթը։ Ձեր գյուղը բարի ախոժակ։ Serge, tu dis balia, Jacques. Barry Popozac. Ay, ça, elle, Serge, Sergei. Ժողովուրդ ջան, ամեն ինչը պատրաստ է, կարտոֆիլը արդեն le frite grillé։ Voilà. Տեսնում եք ժողովուրդ, կարտոֆիլը է սավանի մեջ, ինչ է պետք կնոջը, արագ, հիմա շուտ տամ մի հատ ափսեի մեջ, եւ բոլորիս բարի ախոժակ։ Voilà. Quand ils vont au cimetière, ils sont restés revenus. Ah bon? Voilà. Là, c'est la semaine prochaine. Ժողովուրդ ջան, ներող Կարտացի երկու րոպեով այդ բանի այդ աղբամանի այդ փոքրիկը կախովի խոհանոցի, որ շատերը հավանել եք եւ շատերը դաժե մտածել եք, որ գնեք, բայց տեսել եք, բայց չեք գնեմ։ Կարող եք 100%-ով գնեք, երեխեք լավ բան է։ Շատ չեք տանջվում էլի, մանավանդ նրանք ովքեր խոհարական ալիք ունեն, խորհուրդ եմ տալիս։ Բարև ձեզ սիրելիներս, բարի երեկո բոլորիդ, մեր մոտ ժամը 8:20 է, ես տուն եմ վերադառնում, առավոտյան բավականին մռայլ էր, բայց հիմա լավ եղանակ է, արդեն արևա, ինչպես տեսնում եք, ես շատ զբաղված եմ եւ որոշեցի գոնե 2 օրը մեջ վիդեո անել, մի քիչ, որպեսզի գիտեմ շատերը կարոտում եք, շատերը սպասում եք ձեր համար։ Եթե մնար ինձ ու ես չունենայի պատասխանատվության զգացում, միգուցե թե շաբաթը մեկ վլոգ կդնեի կամ էլ թե չէ որոշ ժամանակ կդադարացնեի, որովհետև բավականին գործեր ունեմ եւ այդ գործերն իմ ուղեղի մեջ այնքան շատ խառն է, որ ես չեմ կարողանում կենտրոնանալ, ես մտածում եմ սա անեմ, ու սենց հանկարծակի զգում եմ, որ ես էներգիայի բավականին էներգիայի սպառում է մոտս լինում։ Դրա համար աշխատում եմ 2 օրը մեկ եւ նաեւ տեսնում եք, որ ես մի քիչ դանդաղացված եմ իմ շարժումների մեջ, քանի որ ինքս ինձ պաշտպանում եմ ճանապարհորդության համար, որովհետեւ ես չեմ ցանկանում, որ ինչ որ մի խնդրեմ լինի արդեն նախատեսված ճանապարհորդությունից առաջ, դրա համար ես կաշխատեմ 1 օրը մեջ կամ 2 օրը մեկ բլոգները դնել։ Հուսով եմ, որ չեք նեղանա, հուսով եմ, որ կընդունեք ոնց կա իրականությունը, եթե ուրիշ բան, որ եթե ես մի գեղեցիկ օր մտածեմ, որ վերջ արդեն վլոգները կավարտեմ, կամ գալիս է մի մոմենտ, որ արդեն զգում ես, որ սպառում է ինչ-որ մի բան, պետք է դադարացնես։ Ես պարզ մարդ եմ եւ անկեղծ մարդ եմ ձեր նկատմամբ, ես ասում եմ այն, ինչ մտածում եմ եւ ես խոսալուց առաջ շատ եմ մտածում։ Դրա համար ես ձեզ տեղյակ կպահեմ, բայց ասում եմ Instagram-յան ալիքով, անգամ որ մի օր չեմ գցում վլոգ, շատ
նամակներ եմ ստանում, Անահիտ ինչ ա եղել, խո մի բան չի եղել, դրանից վատ եմ զգում, որ գիտեմ, որ մարդիկ սպասում են։ Դրա համար սիրելիներս ես հիմա արդեն հասնում եմ տեղ, դրա համար ես կաշխատեմ, որ հնարավորին չափ շատ չէ մի 15-20 րոպեանոց բլոգներ դնել, իհարկե դնել բլոգներ ոչ թե միայն դնելու համար, որ դուք նայեք, ասեք, այ Անահիտը բլոգ դրեց, այլ ինչ որ մի իմաստ լինի, ինչ որ մի բան եմ պատրաստում, ինչ որ մի հետաքրքիր բան, մի ուրախություն, բայց քանի որ էներգիայի սպառում է գալի քո մոտ ու դու չես ցանկանում, որ դուրս գաս քո աուդիտորիայի դեմը ավելին հենց անտրամադիր, ավելի լավ է չդնես։ Ես հասատուն մի քիչ գնումներ եմ արել, այսօր չեմ կարող իջացնել ոչ մի անգամ 1 կիլոգրամ ապրանք չեմ կարողանում իջացնել, ասեմ Սերժը գա օգնի, որովհետև չեմ ուզում բարդանա իր վիճակը։ Այդպիսի բան էր սիրելիներ։ Ամիր։ Յա։ Բարև մեռրեմ արևից։ Երեխեք բանն եմ էտը, շամշյանն եմ դարեց, չի իմանում նկարում եմ, մամ այն պուչուր բանն այն, յուղն է, հլը մի հատ հոտը քաշի, երեխեք ջան, ուրեմն հակաբորբոքային նատուրալնի յուղը, եթե նրանք ովքեր բնակվում են Ֆրանսիայում, դեպս Ամերիկայում, Եվրոպայում, էսի այն աղնիկանն է, որ արել ենք, մասաժի համար յուղ է, ինքը ցավազրկող, հիմա մի հատ դրա հոտը քաշի, դու կտեսնես, որ ինչքան ծանոթ հոտ է քո համար։ Այդ գոլտղին է, որ դու կսում ես այդ որ են Տոնի Պարկերի այդ բանը, դրա մեջ իրանք լսում են, հակաբորբոքային յուղ է, էլի։ Գիտես ինչ բան, մարդիկ, շատ մարդիկ առաջ բանում այդ հին ժամանակ, մարդիկ լրիվ այդ ինչ են ասում, տատիկների բուժում է, չէ եղել, եզան լեզու, բան։ Այդ չեն ասում բան, մեր մշորը սարերը, ծաղիկներ կան, որ ինչ ասեմ, հատուկ այդ ժամանակ կնի կանայք կային, որոնք իմաստուն կանայք են, զբաղվում էին բուժությամբ։ Եվ այդ ծաղիկները նխիտար հերացու ժամանակվանից է, եդեք ելան, մեր թվարկությունից առաջ։ Դրանք ինչով են բուժել։ Մարդկանց, որ Աստված ստեղծել է, եդել է ստեղծել, որ ասենք անթարան ծաղիկը դրա դեմնա, կար, դու ասա, կապուտ ծաղիկ կար, եդ է մամաս էր։ Ճարճարտուկը։ Ճարճարտուկը էդի լեհաշտի համար մի հատ։ Էդ ինչ գույն էր ճարճարտուկը, կապույտ ծաղիկներ։ Հա, հիշեցի, հա։ Տատին հիշում ես մաբը։ Եվ շատ ծաղիկներ կան։ Ուրծը, դաշտի ուրծը, էդի բանում է բուժումներ, ավելուկը, երիցուկը, բոլորը բույսեր են եղել։ Ռամաշկեն էդ որ ռամաշկեն։ Ճիշտ է, մի քիչ երկուներ անպայման ռամաշկի չայ են խմել։ Մինչև հիմա է պաշտպանում է մեր դասական երկրները կա, անպայման երկուները դա հանգստացնող միջոց է այդ ռամաշկի չայը հիմա էլ ծախում են այդտեղ Ֆրանսիայում, ամենտեղ ծախում են։ Անպայման, հա, հանգստացնում է ներվերը, հա։ Անպայման երկունը ռամաշկի չայ է խմում, եւ պատկերացնում չես պատկերացնում, թե ոնց է ներվերը հանգստացնում։ Ման բա լիպան, լիպային էլ կա այստեղ, հա։ Տիոլն է, ման, Ֆրանսիայում տիոլ, հա։ Լավրորի լիստը, դեր իրա բուժիչ հատկություն։ Ռեհանը։ Տեղերը ճիշտ է, քիմիան առանց դրան հնարավոր չի։ Դա արագ ձևով կարող է կանխի ցավը։ Ներող եղեք լվացքիս համար։ Իհարկե, մամ ջան, օրինակ իմ ընկերուին են, նրանք են Դույնաստան են, դրանք բիո են, չէ՞, բայց ամուսինը մի օր գնում է ուժեղ այդ կորոնայի ժամանակ, բժիշկն ասում է բիո, այստեղ են արդեն էլ չի դիմանում, ասում է, այ մարդ ինչ բիո, ես այսօր մեռնում եմ արդեն, մինչև անտիբիոտ վերջը, բժիշկը անտիբիոտիկը տալիս է, նոր բուժվում է։ Ժամանակակից բժշկությունը ավելի գիտություն ավելի զարգացած է, ավելի տեղեր կա, որ կարողանում է, ասեք թե ազգակոշտիկի վրա այդպես էր անում, որ կարող չազդի։ Չազդի, իհարկե, հա, իհարկե։ Հարկացու, հիմա լավ դարաշրջանում ենք ապրում, ամեն ինչն է նորմալ է, ամեն ինչն է բժշկությունն է, ամեն ինչն է։ Մաման քայլում է ժողովուրդ ջան, որպեսի որովհետև դուրսը չի կարա քայլի, բայց այսօր Սաթիկ ջան, այսօր լավ արև են հաղորդում ճաշի չետ։ Գնամ քայլեմ։ Մամ, գիտես, ես այնօր իմացա, որ գնացի քայլեցի, մեկ էլ արդեն հելա այն տոնածառի մոտ, ասի հետ դառնամ, էլի։ Մոռացա քեզ, 3-4 օր դուրս եկա, սիրտս նեղվում էր, ասի գոնե գնամ մի քիչ sense քո նման, գնամ գամ։ Նակալենիկս հակա։ Մի քիչ իրամ ասեցիս ականջիս, ա լսում, Անահիտ, ասեցի հնարավոր չի ինձ տեղ տենց չիգարով Անահիտ ասեն, ես երևի իմ ականջին է լավ չի վիճակս,
Մեկի որ շուրջ եկամ, տեսնեմ Նադինն այն ներքևից բարձրանում է, ինքն էլ է դուրս եկել քայլելու, գոռում է, որ սպասեմ իր հետ։ Ես է ոչ կուրտկա եմ հագել, ոչ է սվիտերով, այդ ինչ մրսեցի։ Նադին ասեցի կներես։ Դու չես հասկանում, դու գիտես։ Սվիտեր էր հագես, մամ։ Սվիտեր էի հագել, բայց կուրտկա չէի հագել։ Ժիլետ դի հագես։ Հա։ Это усерд это чика или просто. Հա։ Нужно пойти в ресторан, скуч пойти лечь. Ամերն եմ արել։ Սա սպաստի ճանապարհ դու պիտի Կարողանաս, հա։ Բժիշկը Դրա համար եկանք տուն։ Բժիշկը դու ես։ Եկա Նադինն ասի, Նադին կներես պիտի գնամ տուն մի հատ կուրտկա հագնենք, 4 կիլոմետր քայլեցինք, շուտվանից չէի տեսել։ Պատմեց, խոսած, ման ասում է ես շաբաթը աշխատում եմ մի անգամ դուրս գամ քայլելու, բայց ինքը շաբաթը 3 անգամ սպորտի է գնում ամուսնու մահից հետո, ասում է մենակությունից սարսափում եմ։ Հա, սարսափում եմ մենակությունից, ասում է։ Ուրեմն ես շնչելով դու կարաս քեզ բուժես։ Այո։ Դες օրինակ տեղեր կա, իմ ասենք ինքեր ցավաս, չէ, չպիտի ցավա։ Ասում է չպիտի հասնվեմ։ Ես պիտի քեզ հաղթեմ։ Իհարկե։ Պիտի ինչ ես անում, քայլում ես անայի, քայլում ես։ Ես քեզ ելուն ինչ ասի, անայ, թեւի դի անտած շարժում։ Ինչ, ամեն ինչը հիմա տեխնիկայով է։ Ցորենը հնձում են, բոստանները մշակում են, ամեն ինչը, դաժե ցույց են տալիս, թե կարտոշկի մարգերը ոնց է տեխնիկան անում, գազարի մարգերը բոլոր տեխնիկան անում։ Իսկ այդ առաջ ամեն ինչը ձեռքով են արել, անայ։ Դες պատկերացա ուրակով ուսես ամբողջ կյանքի վերջ իրանք իրենց մկանները պահել են, հա։ Ուրեմն բանի Սուսանե Կեսուրը 95 տարեկան էր, մի օր գնացինք sense գնում ենք, տեսնենք այս մարդը Բոստանում էս կինը քախան ուրակով 95 տարեկան։ Չի էր ասում ոչ մեկին թակում, որ ոչ մեկ չասեն մի արա։ Հա։ Չպիտի ասեք եւ նաեւ մասամբ Պիտի կարողանաս աշխատես։ Դες հիմա Ման կներես ժողովրդին ասա նաեւ որ մեծահասակներին չասեն մի արա, մեծ ես նստի։ Կան չէ՞ դες մարդիկ ասում։ Տեսել, գիտես դա ինչ է նշանակում։ Օրինակի համար ես հիմա ապրում եմ քո հետ, կողքի, բայց առանցին եմ ապրում։ Հա, իհարկե։ Ափարկ ասու, դու երենց բնավորություն ունես, որ երևի քո բնավորությունից միլիոնի մեջ մեկը չունի, այսինքն գիտես ինչով, չեմ ասում դու մի հատ ես եւ այլն, բոլորն լավն են, բայց դու ունես յուրահատուկ բնավորություն, ոնց որ երեխա լինես նա։ Հյուրերն կյանքիդ։ Երեխա ես։ Բայերեխա է։ Բաներ կա որ դու հələ չես հիշում որ քո մերը ինչ տարիքի է, մամա այսի կանես, մամա այնի կանես, մամա այնի կանես, հա։ Ես ես իրոք չեմ ասում, ամեն ինչն էլ անում եմ։ Մարդը ինչ տարիքի ուզում լինի, որտեղ ուզում լինի, անապատում է, դաշտում է, մենակ է եւ այլն, ապրում է, տեսնեք հիմա ապրում ենք մի շատ գեղեցիկ բացատում, ոնց որ անդարի մեջ մի հատ բացատ կա, բայց դե կդրված ենք, քաղաքից ենք կդրված, ավելի կենտրոններից ենք կդրված, բան եւ այլն, բայց ես մեքենա ասենք թե չեմ վարում, չեմ կարողանում ասենք ինքնուրույն որևիցե միտեղ գնամ բան եւ այլն, դուք եք ամեն ինչով ձեզանի հետ ձեզ հետ միասին, բայց ամենայն դեպս մարդը իր պայմանները ստեղծում է։ Եթե ինքը սիրում է կյանքը, ինքը սիրում է, որ պիտի ինքը ապրի, պիտի նախ ուրախ պայես, հոգեպես պիտի ուրախ լինես, տրամադրես, ասիկ առավոտ արտանում ես, դու քո զբաղմունքը պիտի գտնես, ճաշին քո զբաղմունքը պիտի գտնես, երեկոյան, թե նայում ես կինո ես նայում, թե զբաղվում ես ամեն ինչով, պիտի քո զբաղմունք գտնես, որ հաճույք պատճառես քեզ։ Քեզ հաճույք պատճառես։ Չպետք է կարիք զգաս մեկին ասես ես մենակ եմ եւ այլ չէ։ Մենակ չես, դու քո հետ ես։ Այո։ Դու քո հետ ես։ Դու կարևորը ամենավտերիմը, ամենահավատարիմը, ամենա ինչ ասեմ, կարևորը դու քո հետ ես։ Դու պետք է գտնես քո այդ վերաբերում է մեծահասակներին։ Այո, ճիշտ է։ Պիտի թեկուզ մենակ ապրողներին, պետք է գտնես քո առօրյան, քո մնաս որ այդ օրը առավոտը բացվի քո համար։ Դու արթնացել ես առողջ կենտանի։ Կարող է քնես եւ չարթնանաս։ Դրան ինչ կասես, անայ։ Բա։ Դա կյանքը մերն եմ ճանել։ Դրա համար պիտի մարդը մի քիչ առողջ տալի, պիտի ուրախ պահի։ Իրա բանկը զբաղմունքը։ Ամեն ինչն էլ տրամադրելու վրա է։ Ես բան ասեմ։ Ես կիսուր ապրել է, մեծացել է, եղել է 50-55 տարեկան, բերել է հարսան մեծ է, տան մեջ հարս է եղել։ Հարս է եղել կամ թե չէ աղջիկ է եղել, ավելի ճիշտ ասած, հիմա կարա հարսը նստի, կիսուր լելի գիլասոսանի։ Քեզ հարցնում եմ։ Չէ։ Կարա հարսը կիսուրը նստի, հարս բան կներես հարսը նստի, կիսուրների ամանները լվանա։ Կամ եւ այլ գործեր անի։
կամ փիլասոփանի, կամ պատուհան լվաց չէ, դες անգոտ հնարավոր չի, թեկուս ինչ պայմաններում էլ, ու դենց արդեն կեսօր նստում է։ Մի խոսքով ես ամեն ինչը զրուցում եմ ձեր համար իմ սիրելիներ, իմ լավ բարեկամներ, իմ լավ աղջիկներ, ամեն ինչը դեպի լավն եմ ասում, որ լավով լինի ամեն ինչը, աշխատեք ձեզ առողջ պահեք։ Տարիներ կյանք եմ անցկացրել, աշխատել եմ շատ մարդկանց հետ եմ շփվել, շատ տարբեր է, անչափ տարբեր է։ Ինքան տարբեր է, խելքով էլ է տարբեր, օրինակի համար ես մանկապարտեզում որ աշխատում եմ, մի հատ դայակ կար, անունը Սեդա էր, այնքան է սիրուն աղջիկ էր, այս աղջիկը, մենք դեզադոր էինք, փչում էինք տարականների բաների համար, փչում էինք, մեկ էլ եկավ մի օր ասման սատիկ տոտա, այ մարդ, դուք որ փչում եք տեղին է, ես ինչքան փչում եմ դեմքիս աղջիկան մտածելակերպն, այնքան է սիրուն աղջիկ, լավ խելոք աղջիկ, մակրաս է, ամուսնացած է։ Դեզադորը փչելա երեսին։ Հա, բայց դուք ինչքան փչում եք, բոլորը ճիշտ տեղին ակար, ես ինչքան փչում դեմքիս ակար։ Ոյ, ասես էդա ջան, ներգեմ ջանի, դու են անցք կա, իդ անցքին նայ։ Աշկիտ մի բան։ Դենց են անայ ջան, դա շատ տարբեր են մարդիկ, գաղապարապես, գիտակցապես, կապ չունի, բայց դե շատ համներ ես խելոք սիրուն աղջիկ էր, ամուսնացել էր, երկու երեխա ուներ, համ սիրուն էր, հա։ Վերջը, կերկա, էլի, դրա համար մարդիկ շատ տարբեր են։ Աշխատանքը գիտես ինչա, մարդը որ աշխատում ընդհանուր մեծ մթնոլորտում, տարբեր շատ մարդկանց հետ իհարկե, ավելի գեղեցիկ, ավելի լավ շփվում, ավելի կյանքից մի բան վերցնում, նույնն է, տարբերություն չկա։ Նախանձը, չարը, բարի։ Դες տեղ չկա, որ ասենք թշնամի մեկը մեկի չունի նախանձվի, վատություն անի, չարություն անի, դենց է։ Ժողովուրդ ջան, նույնն է, մաման հետո ես զգացի, որ մամայի բառն ինչքան ճիշտ է։ Մտնում ենք այնտեղ, ես ասում, «Բայ ես Էլմիրային ինչ նման է»։ Մտնում եմ այնտեղ, ասում եմ, մեկ-մեկ Այդային ասում է, Այդա, ասում է, ոնց որ ես ռուս դերասանը լինի, ոնց որ ես Դույնաստանն է մաման, ասում է, էսի էն է։ Հետո ես զգացի, ասեցի շուրեք, ասի, Աստվածի մաման ինչքան ճիշտ էր ասում։ Մենակ լեզուն է փոխում, կապ չունի Ֆրանսիայից, Ամերիկայից, թե Մենք որ չենք շփվել, դեռ Եվրոպա չենք եկել, սովետական միություններ, ապրում ենք, մեր կյանքով ապրում ենք, հետո ճանապարհները բացվեցին, արի տեղա, որ իմանա հետը եկավ Եվրոպա, եկավ Ֆրանսիա եւ այլ, հետո 96 թիվներ, առաջին անգամ ես եկա Ֆրանսիա, Հարսանիքին։ Անահիտի հարսանիքն էր։ Ուրեմն ես եք պատկերացնեմ, որ ես մարդիկ, ինչ բոլորագից եմ, ուրիշ բոլորագ, Երեխեք մաման 60 տարեկան էր, որ եկավ իմ հարսանիքին։ Ուրիշ բոլորագ չէի պատկերացնում, հետո մի ամիս մնացի, առաջին անգամ մի ամիս, դրանից հետո որ գալիս էի ամեն անգամ 3 ամիս էի մնում։ Ուրեմն նայում եմ, ժողովրդին, դե լեզու չեմ մանում, բայց դրանց խառնված կա, խոսելու ձևը, էլ մեկը ելու կանգնում է, խոսում է բարձր, Ասա, ամբաղ, ասա այդ բառն, ասա այդ բառն, ասա մեռնեմ արդ այդ բառիդ համար գժվում եմ, ասա, ամբաղ, ոնց է ուզում ասել, մեկը ելնում խոսում է ամբաղ, կասեի, ամբաղ, Մեկը ելնում ամբաղ մի բան է խոսում, ամեն չան ասեցի։ Ես զգացի, որ այս աշխարհի բոլոր մարդիկ են Դե ասեցի, հա։ Այն մեր հարևանքի մայնա նման է մյուսը նրան նման միայն լեզուներն է տալ։ Այո, մամ ջան։ Ապրես մեռնեմ արևի։ Դերավ ժողովուրդ ջան, այս հրաշալի վլոգը ձեզ շատ կուրախացնի, մենք էլ անցնենք մեր գործին։